Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում քննվում էր քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձի կողմից քաղաքացուց 250,000 ԱՄՆ դոլար գումարի չափով անօրինական օգուտ պահանջելու դեպքի վերաբերյալ նախաձեռնված քրեական վարույթը։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում պարզվել էր, որ քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձը իր ընկերոջ հետ նախնական համաձայնությամբ խմբի կազմում 25 թվականի սեպտեմբերին տեղի ունեցած վիճաբանության ժամանակ ծանր մարմնական վնասվածքներ ստացած բժշկական կենտրոնում բուժօգնություն ստացող անձին հարկադրել էր սուտ ցուցմունք տալ։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության մարդկանց թրաֆիքինգի անչափահասների սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված եւ թմրամիջոցների ապօրինի շրջանառության հանցագործությունների քննության վարչությունում քննվող քրեական վարույթի նախաքննության ընթացքում ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների հետ ձեռնարկած համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների քննչական եւ վարույթային գործողությունների արդյունքում պարզվել է, որ քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ օրենքով գողի կարգավիճակ ունեցող օշականցի Գևորգ Մականվան Գևորգ Մելիքյանը հանդիսանալով քրեական ենթամշակույթ կրող անձ գործելով քրեական ենթամշակույթ կրող խմբավորման սահմանված եւ ճանաչված վարքագծի կանոնների համաձայն ստեղծելով եւ ղեկավարելով քրեական ենթամշակույթ կրող խմբավորում իր քրեական ենթամշակույթ կրող խմբավորման անդամներից տեղեկանալով, որ Վանաձոր քաղաքի բնակիչը Ռուսաստանի Դաշնությունում ծավալած գործունեության ընթացքում մեծ գումարներ է վաստակել, վերջինիցս որպես պատիժ պահանջել են $250,000 գումար անօրինական օգուտ։ Վանաձոր քաղաքի բնակչի ընտանիքի անդամները տեղեկանալով նշված իրադրության մասին, այսինքն արդեն բնակչի քույրը եղբոր քրեական աստիճանակարգության մոտ առաջացած խնդիրները լուծելու նպատակով, եղբորը աջակցելու նպատակով իր ամուսնու միջոցով դիմել է Վանաձոր քաղաքի բնակիչ քրեական հեղինակության կարգավիճակ ունեցող Մանգո Մականվան Սամվել Հասանյանին, ով ստանձնել է օրենքով գող Գևորգ Մելիքյանի մոտ առաջացած խնդիրները լուծել անօրինական օգուտ ստանալու միջոցով։ Վերջիններս քաղաքացուց պահանջել էին նախաքննություն իրականացնող մարմնին չհայտնել դեպքի իրական հանգամանքները եւ մասնակիցների մասին տվյալները։ Ավելին, վարույթն իրականացնող մարմնին քննության ճիշտ ուղուց շեղելու նպատակով վիճաբանության մասնակիցներին նկարագրել մտածածին տվյալներով։ Հետագայում Սամվել Հասանյանը հանդիպել է օրենքով գող Գևորգ Մելիքյանին եւ հանդիպման արդյունքում $250,000 ԱՄՆ դոլարը սակարկվել է եւ որպես պատիժ, այսպես ասած, որոշվել է, որպեսզի վճարվել է $66,000 ԱՄՆ դոլար գումար։ Հետագայում արդեն Վանաձոր քաղաքի բնակչի ընտանիքի անդամները վախենալով հետագա հաշվեհարդարից մաս հավաքել են նշված $66,000, որը համարժեք է 25,522,000 դրամի, որը հետագայում տարբեր օրերի ամեն անգամ $33,000 գումար փոխանցվել է արդեն Գևորգ Մելիքյանին, իսկ գումարը փոխանցվել է Սամվել Հասանյանի միջոցով արդեն իսկ։ Հետագայում նշված հարցը լուծելու համար Սամվել Հասանյանը ստացել է անօրինական օգուտ, այսինքն բացի $66,000 ԱՄՆ դոլարից նաև լրացուցիչ գումար է վճարվել։ Գևորգ Մելիքյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 322-րդ հոդվածի առաջին մասով եւ 323 հոդվածի երկրորդ մասի 5-րդ կետով, այսինքն քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ստանալու, պահպանելու եւ քրեական ենթամշակույթ ստեղծելու եւ ղեկավարելու համար Սամվել Հասանյանի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 322-րդ հոդվածի առաջին մասով եւ 495 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով։ Վերջիններս նկատմամբ որպես խափան միջոց է կիրառվել կալանքը։ Նախաքննության ընթացքում քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող երկու անձի նկատմամբ հարուցվեց հանրային քրեական հետապնդում։ Վերջիններիս վերաբերյալ քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին։